Դերասանուհի բլոգեր Լիաննա Վանոյանը հումորային տեսանյութերից մեկում ձեռք է արել Օկսի Ավդալյանին, մասնավորապես նրա ասախոսա երգը։ Լիաննան բացահայտելով ակնարկել է, որ տվյալ երգը անճաշակ է։ Ավելենք, որ ավելի վաղ տեղեկացրել են, որ Արա Ղազարյանը եւ Մհեր Բաղդասարյանը իրենց օցի լեզու հաղորդման շրջանակներում խոսել են Լիլիթ Հովանեսյանի նոր երգի տեսահոլովակի մասին։ Մհերի խոսքով ինքը սպասում էր երգչու վերադարձին, քանի որ միշտ էլ գեղեցկության կարիք կա։ Հաղորդավարը բավականին ջերմ է արտահայտվել Լիլիթի մասին, նշելով, որ միայն կարելի է հիանալ, թե որքան է երգչուհու ամուսինը, Վահրամը Պետրոսյան, սա տարում կնոջը։ Ըստ Մհերի, Լիլիթը հրաշալի պրոդյուսերական նախագիծ է։ Մհերը նաև կարծիք է հայտնել, որ երգչուհու համար բեկումնային փուլ է, քանի որ կամ նրան հաջողվելու է կրկին գրավել լսարանին, կամ նա բաց է թողնելու իր հնարավորությունը։ Վերջինիս կարծիքով համացանցում հայտնվել են Լիլիթի չինական տարբերակները։ Հաղորդավարի խոսքին զուգահեռ կադրեր են հայտնվել Օքսի Ավդալյանից և Սոնա Եսայանի տեսահոլովակներից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։